Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում առաջադրվել էր Վահագն Ալեքսանյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 105 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 89։ Քվեատուփում առկա է 89 քվեաթերթիկ, որից անվավեր է ճանաչվել 0-ն։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Վահագն Ալեքսանյան, կողմ 62, դեմ 27։ Շնորհավորում եմ պարոն Ալեքսանյան։ Շնորհավորում ենք պարոն Ալեքսանյան։ Պարոն Ալեքսանյան, դե դուք էլ նիստը փակեք։ Շնորհակալ եմ վստահության համար, հարգելի գործընկերներ, եւ ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը, դե իսկ նիստն ավարտված է։ Շնորհակալություն։